Հարգելի գործընկերներ, Երևանի քաղաքապետարանը մեկ անձից գնումով երևանցիների գրպանից հափշտակել է ավելի քան 87 միլիոն դրամ, նոր քաղաքապետի ուրարտական երդմնակալությունը, ավելի ճիշտ ավականու հատուկ նիստը կազմակերպելու համար, որն անցել է քվորումի բացակայության պայմաններում եւ ուրեմն իրավազոր համարվել չէր կարող։ Ստացվում է, որ երևանցիների ընդհանրը 32%-ի քվեն ստացած քաղաքապետի երդմնակալության համար մեր գրպանից ծախսվել է շուրջ 100 անգամ ավելի, քան օրինակ 2018-ին 82% վստահություն ստացած քաղաքապետի երդմնակալության համար։ Եվ այս չհիմնավորված եւ ավելորդ ծախսը կատարվել է այն հումանիտար աղետի օրերին, երբ միայն Երևանում ապաստանել է 35,000 բռնի տեղահանված անձ Արցախից։ Երբ միջազգային հանրությունը ֆինանսական միջոցներ է տրամադրում Հայաստանին, այս ճգնաժամը մեղմելու համար։ Հիմա հարցս. Քանի որ դուք այսքան առատաձեռն եք, խնդրում եմ հստակ նշել, թե մինչ օրս Երևանի քաղաքապետարանը որքան գումար է տրամադրել Երևանում ապաստանած արցախցիների կարիքների լուծմանը եւ ինչ խնդիրների եւ կարիքների լուծման է տրամադրել, եթե իհարկե տրամադրել է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Երիցյան, ընդհանրում եմ հարցը ուղղված էր ինձ, ես մի քանի կետով ուզում եմ պատասխանել, որովհետև տարբեր հարցեր բարձրաձայնվեցին։ Առաջին հարցը բարձրաձայնվեց հոկտեմբերի 13-ի քվորումի վերաբերյալ եւ ենթադրաբար ակնարկելով, որ քանի որ նիստը իրավազոր չէր, այդ նիստը չէր կայացել։ Ուզում եմ տեղեկացնել հարգելի գործընկերներ, որ հոկտեմբերի 10-ին քվորումի պայմաններում, նիստի իրավազորության պայմաններում Երևանի ավականին ընտրել է Երևանի քաղաքապետ։ Հոկտեմբերի 13-ին Երևանի քաղաքապետը օրենքի համաձայն երդում է տվել երևանցիների առաջ։ Իսկ քվորումը եւ առհասարակ իրավազորության հարցերը, քվորումի անհրաժեշտությունը կարող է քննարկվել միայն այն նիստերի դեպքում, երբ ավականին կարող է որոշում կայացնել կամ իր այլ լիազորություն իրականացնել որպես մարմին։ Հոկտեմբերի 13-ի նիստը զուտ արարողակարգային էր եւ որևէ որոշման ընդունման հարց չկար, այնպես որ այս հարցը իրապես արհեստական է։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հետ կապված ծրագրերին, ուզում եմ տեղեկացնել, որ Երևանի քաղաքապետարանը ամենաինտենսիվ կերպով սկսած այդ անձանց տեղափոխման հարցից ունեցել է ամենաակտիվ մասնակցությունը։ Եվ ասեմ, որ այդ աշխատանքները սկսած հենց տեղափոխումից մինչև այսօր Երևանի քաղաքապետարանը շարունակում է։